Ադրբեջանական դիվերսիոն փորձի մասին կզրուցեն քաղաքագետ Տիգրան Աբրահամյանի հետ, նա մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Աբրահամյան, ինչու հենց հիմա, ինչու ամանորին նախընթաց եւ ինչու ոչ թե շփման գծում, այլ հենց հայ-ադրբեջանական պետական սահմանին։ Գիտեք, այսօր ես հանդիպեցի մի քանի վերելուցներ կապված նրա հետ, որ ինչու դա եղավ հայ-ադրբեջանական սահմանին Տավուշում, սակայն ես հիշեցնեմ, որ եւ 2015 թվականին, այսինքն ապրիլյան պատերազմից 7 ամիս առաջ եւ 2014 թվականի ամառվա ամիսներին Ադրբեջանը ակտիվություններ ցուցաբերում հատկապես Տավուշի սահմանակից դատարաններում, այսինքն մեր համար որևէ նորություն չէր եւ ըստ էության իմ համար գոնե կանխատեսելի էր ու ռիսկային էր, որ կարա սա դրանք լինի նաեւ այդ ուղությամբ, ինչով էր պայմանավորված Ադրբեջանի կողմից նման գործողությունների գնալը։ Ես կասեմ, որ առաջին հերթին դա պայմանավորված էր բանակցությունների բացակայությամբ։ Դուք գիտեք, որ ապրիլյան մարտական գործողություններից հետո միջնորդ երկրները մի քանի փորձ ձեռնարկեցին, որպեսզի բանակցությունները վերսկսվեն, դա Վիեննայի հայտնի հանդիպումներ նախագահների մակարդակով, դա Սանկտպետերբուրգյան հանդիպումներ, ըստ էության բերվեց երեք հիմնական կետերը, դա զինաթաթարի համաձայնագրի պահպանումը 94-95 թվականների, դա շփման գծում հետաքնության մեխանիզմների ներդրման գաղափարներ եւ երրորդը ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացների այդ ինստիտուտի ընդլայնումը, որը հնարավորություն կտար ավելի օպերատիվ եւ ավելի հաճախ դիտարկումներ իրականացնել շփման գծում։ Ըստ էության դրանք միջոցներ էին, որոնք օգնելու էին, որպեսզի շփման գծում լարվածությունը չսրվի կամ լինի առավել կանխատեսելի։ Պարոն Աբրահամյան, դուք մի քանի անգամ խոսել եք Ադրբեջանի մարտավարության մասին, այսպես ասած, լոկալ հաղթանակների միջոցով ինչ-որ բան ցույց տալու, այդ տրամաբանության մեջ էլ ինչ կարելի է ակնկալել։ Նայեք, ես կարծում եմ, որ Ադրբեջանում վերջին երկու տասնամյակի ընթացքում առաջ քաշված բոլոր իշխանությունների դրոշակ եղած թեզը, որ Ղարաբաղը լինելու այնուամենայնիվ շուտափույթ կերպով լինելու է Ադրբեջանի կազմում, այն սպառել է։ Դա սպառել է դրա վերջաբանը, ձախողումը, վերջնական ձախողումը, դա եղավ ապրիլյան մարտական գործողությունների օրերին, երբ Ադրբեջանը իր պլան մաքսիմումը չիրականացրեց։ Իսկ պլան մաքսիմումը դա ուժի ճանապարհով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծումներ։ Սակայն Ադրբեջանը դրանից հետո նաև դա հնչել է Ադրբեջանի նախագահի շուրթերից, տակտիկական փոփոխությունների գնաց, ընդ որում դրանք նաև երևում էին ապրիլյան պատերազմի օրերին, երբ որ վերցում էր լոկալ որևէ հաղթանակ, պայմանական ասած հաղթանակ, նույն ԼԼՏՊ-ի հաղթանակը, որի մասին Ադրբեջանի նախագահ մի քանի ամիս առաջ նշում էր, եւ նույնիսկ 100 քառակուսի մետր տարածքի վերահսկողությունը փորձում է Ադրբեջանը ներկայացնել որպես հաղթանակների սկիզբ դեպի Ղարաբաղը գնալու փորձ եւ այլն եւ այլն։ Ըստ էության ասեմ, որ որոշակի դեպքերում դա ադրբեջանական հասարակության վրա աշխատեց եւ կարծում եմ դա էր պատճառը, որ Ադրբեջանի նախագահը անուղակի կերպով երկու ամիս առաջ հայտարարեց, որ նոր ԼԼՏՊ-ներ են ունենում։ Ըստ էության Ադրբեջանը, հասկանալով, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լայնամասշտաբ ռազմական գործողությունների ու ամբողջական վերահսկողություն սահմանելի ձևով տապալվել է, նա այս փուլում փորձում է գոնե երկրի ներքին կայունությունը պահպանել եւ ըստ էության իր իշխանությունը պահպանելու համար գնալ լոկալ հաղթանակների տակտիկաներով։ Ու մենք առաջիկա եմ կունենանք փորձեր, իսկ մենք երբ որ խոսում ենք հայ-ադրբեջանական սահմանին տեղ ունեցած այսօրվա միջադեպի մասին, չմոռանանք, որ մեկ ամիս առաջ Ադրբեջան շփման գծի մի քանի ուղություններով դիվերսիոն գործողությունների ներթափանցման փորձ կատարեց, սակայն դրանք կանխվեցին, այսինքն սա առաջին փորձը չէր ապրիլյան պատերազմից հետո, ըստ էության նման փորձեր եղել են ու դրանք լինելու են։ Այստեղ մեր խնդիրը հետևյալն է, փորձենք արդյունավետ միջոցներ, մեխանիզմներ մտցնենք, ժամանակակից տեխնոլոգիա կիրառենք առաջնագծում, սահմանին հայ-ադրբեջանական, որպեսզի կարողանանք ժամանակին կանխենք։ Ըստ էության դա մենք այսօր կիրառում ենք հաջողությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, որտեղ այսօր հատուկ ժամանակակից միջոցներ են ներդրվել, հատուկ դիտարկման սարքեր են ներդրվել եւ հենց դրանց ներդրումը, որը մեզ հնարավորություն եղավ, լինում շատ դեպքերում կանխել այդ հարձակման փորձերը։ Հետաքրքրական էր եւ նաեւ շատ ուշագրավ էր հատկապես ՀՊԿ գլխավոր քարտուղարի արձագանքը այս դիվերսիոն փորձին, Բորդյուժան Արցախը անվանել էր հայտարարության մեջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ինչ էր սա նշանակում։ Ես երկու բան այդ հայտարարության հետ կապված կառանձնացնեի, առաջինը նախադեպը, իհարկե ՀՊԿ քարտուղարը տարբեր առիթներով
հարցադրումների ժամանակ պատասխանել էր, սակայն օպերացիայության առումով կարծես թե առաջին դեպքն էր, երբ որ հայ-ադրբեջանական սահմանային տեղ ունեցած միջադեպին ՀԱՊԿ քարտուղարը հայտարարությամբ հանդես գալիս, ըստ էության հասցեական եւ այն անվանում է սադրանք, իսկ այն որ հայտարարության մեջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Հանրապետությունը էլեմենտ օգտագործում է, ինքը ինքնին խոսում է, խորհրդանշական է եւ ինքնին իր մեջ ամփոփում է այն խորհրդանշական այն ամենը, ինչ որ մենք սպասում էինք Բորդուժեից։ Պարոն Աբրահամյան, եւ վերջին հարց, չմոռանանք, որ մենք այժմ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների փոփոխության փուլում ենք եւ 2007 ենք մտնում փոփոխված երկու համանախագահներով, 2017-ներեւոցն։ Ինչ ակնկալիքներ ունենք նոր համանախագահներից։ Մեծ առումով համանախագահներից որևէ նոր սպասելիքներ չկան, որովհետև ըստ էության քաղաքականության փոփոխություն չի լինում անձերով պայմանավորված, իհարկե չեմ բացառում որոշակի դեպքերում նաև անձերով պայմանավորված կարող լինի փոփոխություն, սակայն այս պարագայում կարծում եմ, որ համանախագահների փոփոխությունը կոնկրետ քաղաքականության առումով որևէ նոր բան մեզ չի տալու։ Շնորհակալություն, հիշեցնենք ադրբեջանական դիվերսիոն փորձի վերաբերյալ տաղավարում զրուցում էին քաղաքագետ Տիգրան Աբրահամյանի հետ։